Ես կասեի, որ դա էլ կապ ունի, որովհետև 2023 թվականից հետո Արցախի զավթումից եւ բռնագաղթից Ադրբեջանը դիվանագիտական մեկուսացման մեջ է գտնվել եւ հատկապես ԱՄՆ-ի կողմից, պարզ է, որ այդ ժամանակ դեմոկրատների իշխանությանը, որոնք ավելի ուշադիր են նման հարցերի նկատմամբ, բայց ամեն դեպքում Ադրբեջանը հայտնվեց մեկուսացման մեջ դիվանագիտական, որը Ալիևը շատ մտահոգ էր այդ հանգամանքից ելնելով, ինքը այդքան շատ չէր մտահոգում Եվրամիության դիրքորոշումից, ու հատկապես որ Եվրամիության դիրքորոշումը շատ ամբիվալենտ է եղել։ Համ Ալիևը քննադատվել է, համ էլ հետո Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարում է, որ Ադրբեջանը կարևորագույն գործընկեր է, հա, բայց ԱՄՆ-ի դիրքորոշումը ավելի հստակ է եղել, եւ Ալիևը շատ մեծ հույսեր էր կապում Տրամփի հետ։ Ինքը օգտագործել է հրեական լոբիի պոտենցիալը շատ ակտիվորեն, նաև վարձատրել է, իհարկե օգտագործել է նաև Թուրքիայի հանգամանքը, հիշեցնենք, որ Ստիվ Ուիտկոֆը մոտավորապես 2 ամիս առաջ հայտարարել է, որ տարածաշրջանի վերաբերյալ տեղեկատվությունը ստանում են Թուրքիայի հետախուզությունից, դե հասկանալի է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, բայց ամեն դեպքում Ալիևը դրել է խնդիր, որ պետք է ԱՄՆ-ի հետ հարաբերությունները լավացնի։ Եվ Տրամփը ոնց որ հաղթել է 2024 թվականի նոյեմբերին, իսկ 2025 թվականի հունվարի 20-ից ինքը արդեն որպես նախագահ է աշխատում, եւ այդ ժամանակից սկսած Ալիևը շատ ակտիվորեն աշխատել է, իսկ այդ շրջանակներում Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացումը միանշանակորեն, այսպես ասած, քայլ է դեպի ԱՄՆ։ Այս հարցով ոնց որ Ալիևը ոնց որ սրեց հարաբերությունները Ռուսաստանի հետ, օգտագործեց դա նաև որպես առարկա ԱՄՆ-ի հետ ոնց որ մերձացման, հետո որ այդ ամեն ինչը ստացավ, Թրիփը ստացավ եւ այլն, իսկ Թրիփը իրան պետք էր առաջին հերթին հենց որպեսի ԱՄՆ-ի կողմից դիվանագիտական շրջափակումից դուրս գա, հետո ինքը սկսեց մեղմացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Եվ վերջինը շատերը մտածում են, որ Թրամփը եւ Պուտինը միակարծիք են, իհարկե այդպիսի բան չկա։ ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը շարունակում են ոնց որ նվազագույնը մրցակիցներ մնալ, եթե ոչ հակառակորդներ։ Չեմ ասի թշնամիներ, այո, թշնամիների կարգավիճակից անցան հակառակորդների կարգավիճակ։ Դա կարող ենք ասել, բայց հակառակորդները իրանք միանշանակ շարունակում են մնալ եւ Թրամփը եւ Պուտինը դա գիտակցում են։